գյուղացու վիճակ ինչ է։ Սահմանապահողը գյուղացին է, ժողովրդին կերակրողը գյուղացին է։ Անուշացիան կենտրոնում է, տեր չկա, տիրական չկա, ֆինանսավորում չկա, չի կարում ապրել։ Բարով ես եկել, սիրում արգում եմ, Աստված քեզ պահապանը լինի։ Ես էլ ծառուկ եմ, ինչ հարցով պետք է լի, ես էլ կոքն եմ։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Ինչքան կլի հլստենայ 1-2.5 մետր այս 2.5 մետր քերած ասֆալտը փոսա ստեղծվե դարելա խղճվարորդների համար պատուած Մայիսի 14-ն է, գտնվում են Կոտայքի մարզում, նոր հաճն Գեղվարդ ավտոճանապարհի, նոր գեղի վարչական տարածքում ու տեսնում եք, այս փոսը ոչ միայն այս փոսը նմանատիպ մի քանի փոսեր քերել են, որ պիտի կատարեն ասֆալտապատում պիտի անեն, պիտի փոսալցում կատարեն, սակայն որ ասպա լավ գործը կիսատ են թողել, ինչի պատճառով էլ մեկ շաբաթվա ընթացքում հիմնականում գիշերային ժամերին այս փոսի պատճառով մոտավորապես միայն 7 ավտոմեքենա է ընկել այս փոսը, անցել է փոսի վրայով ու ավտոմեքենաների անվահեցանները կոտրվել են։ Ցերեկային ժամերին գոնե տեսնում են վարորդները, բայց մութը հենց ընկնում է, էլ չեն էլ տեսնում։ Այն որ ասում ողջագուրվում են այս փոսի հետ։ ու նմանատիպ, եթե սուտ չասեմ 10-ից ավելի այսպես փոսեր կան, որ սա երևի եթե չեմ սխալվում տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամը պիտի անի, հարգելի Դավիթ Խուդացյան, խնդրանք վարորդների կողմից, իմ կողմից զգուշացրեք անես փոսերը լցեն, ասում միայն 3-7 հատից ավել ավտոմեքենաներ են վնասվել, մոտ 2 մետրից մի քիչ ավելի երկարություն ունեցող փոսա, այս էլ կոտրված ավտոմեքենայի դետալն է, որ ընկել այն փոսի մեջ ու վնասել է ավտոմեքենան։
մի հատ մահճակալի երկարությամբ խոլի երկարությամբ փոսա։ Ցերեկը տենում են, բայց մթին չեն տենում, ընկնում են փոսը ու ջարդում են։ Քաշմարտիկ ավտոները։ Չէ, մերս։ Եվ կլցեն։ Էս ինչքան վաղտ է այս վիճակն է։ Հա, բայ է պեն լցելու։ Ավտոներ են չի անգնում։ Ավտոներ են ընգնում, դո կարևոր մարդու բան չի լինում, բայց մարդիկ տուժում են։ Օրը քանի ավտո է անգնում։ Ja.